Ես իրականում շատ տենց հետևող չեմ։ Ես ոնց որ ավելի շատ սաղ օրը փակված եմ օֆիսում գործ եմ անում, բայց կողքից այն ինչքան որ տեսել եմ, ինչքան լսել եմ, գիտեմ, որ շատ-շատ են նկարում, ու այդ բնականաբար չի կարա չզարգանալ, եթե շատ արում, որտեղ փորձ է անդադ ձեռք բերվում։ Որտեւ եթե հաշվում ենք 90-ական թվականներից նոր զրոյից ոնց որ կոպիտ ասած սկսել է, թե դա կլիպ կլինի, ֆիլմ կլինի, այդ ժամանակահատվածից ոնց որ ավելի շատ նոր սկսել է նորից զարգանալ։ Ու հիմա այն ինչ որ Հայաստանում արտադրվում է, կարծում եմ շատ մեծ տենց ռեզուլտատ է, էլի, որ եթե հետ գնանք 10-15 տարի ու գանք հիմիկվա այն ինչ որ արվում է, ճիշտ է, կարող է այն տեմպով չի արվում զարգացումը, որը որ օրինակ ես ինքս կուզեի, բայց կարևորը որ բանը ինքը զարգանում է ու անդադ ինչ որ ներդրում է արվում։